Sonra Esad-ı Kemal, Esad-ı Mükem Hamar, Rasfat, Dersin Emezamar, Demek, Ambok Serto, Ambok Ceyutam, Gidiyor, Parabane, Gör. Aşır Cani Meleç, Eskisi, Mevcut'un İsterseniz. Burası yolu karvanan Mekke, Tavakfer, Yer, Paraburen, Aslun, Kurnen, Aslun. Sun dikime sorbesun ve dolu çeşitli dolu asfalt, serakort, bacarların çirli nakmum. Fayd mi hos kalı darani meç, orta İsus aset, burda yetusi tiyere koki imanunu havakten yesan yer. Aysin ki yer men havakum en mekte, ays dahlici meç, kam sangat hasta, Aslun erkavultuna aynıdeh kal. Եվ ասպաս դա միա ժամանակ տեսնում էր, որ իր տունն է, իր բնակարանն է, այսինքն հավաքվել են երեք մարդ, որոնց մեջ ապրում է ասպաս, որոնց մեջ Տեր Իսուսը բնակվում է, և այդտեղը կամար թե ակամար դառնում է տիրոջ ներկայության վայրը։ Սակայն ես ուզում եմ, որպեսզի ամեն անգամ մենք երբ գալիս էինք մեկտեղ Աստուծուն կամ Աստծո այդպես ասած ներկայության վայրը, կարողանանք ամբողջ սրտով, ամբողջ ճերությամբ նվիրված ձևով կամ ներառչել, ապաշխարած ձևով կամ ներառչել, որովհետև մենք սուր գրքում ունենք խոսքեր, որ Աստված կոչ է անում մարդկանց, որ այդ մարդիկ երբ գնում են տիրոջ ներկայության մեջ, զուշ լինել։ Տրված է ժողովող հինգի մեկում զուշ ջերի ոտքերի համար երբ նաս Աստոտունը։ Եվ մոտեցիր ավելի լսելու համար, քան հիմարների զոհը մատուցանելու համար։ Պրեմ Աստված կոչ անում, երբ որ մենք մեկտեղ ենք հավաքվում, ավելի շատ ունկնդիր լինենք Աստո խոսքին, ավելի շատ լսենք, քան ասում են մատուցանենք հիմարների զոհը։ Որն է հիմարների զոհը, որ Աստո խոսքը մեզ ասում է, դա դուք չանեք, չմատուցեք։ Հիմարների զոհը այն հոգևոր վիճակն է, որ մարդը սրտանց էության Աստո ծերության ապրում, բայց երբ գալիս են մեկտեղ, ինքը փորձում է Աստծուն փառավորել, մեծարել, գովել և այլն։ Սա հիմարների զոհն է։ Հիշում եք Սամուել Մարգարեն ինչ ասեց Սամուղին, երբ որ նա տիրոջ խոսքը չէր լսել, բայց տիրոջ համար պատարակ էր բերի, զոհ էր բերի։ Բերել էր նզովածների լավագույնը, որպես ինչպես իկներ ասում, քո Աստծուն զոհ մատուցանեն։ Բերել էր լավագույն ոչխարները, որպեսի Աստծուն զոհ մատուցանեն։ Բայց հարգարեն Աստծո հետերը այնքան հավանում է զոհին, և ողջակեցին ինչքան տիրոջ ձայնին լսելուն։ Մի թեթերը դրանց է հավանում։ Եթե դու տիրոջ խոսքը չես լսում և այդ խոսքով չես ապրում, քո զոհը, քո գեր պարախ ոչխարները ում են պետք։ Դեր ասում է դրան չի նայում։ Ահա հնազանդությունը զոհից ավելին էր, ասում էր Մարգարեն։ Ականջ դնել է խոհերի ճարպից լավագույնը։ Տերը սա է ուզում տեսնել իր ժողովրդի մեջ, երբ իր ժողովրդը մեկտեղ են հավաքվում։ Մենք այնպես, որ եղբայրներ ուրեք, պետք է մեր կյանքի հիմնականում ուշադրություն դարձնենք։ Երբեմն ընկնում ենք այդպես ասած հոսանքի մեջ։ Եվ քանի որ Աստծո ժողովուրդ հավաքվել և փառաբանելու է, մենք ենք փառաբանում։ Բայց արդյոք ուշադրություն դարձնում են մեր կյանքին, որ նոր փառաբանենք։ Եթե այդպես չէ,
ուրեմն մենք հիմա մեր զոհն ենք մատուցանում։ Եվ եթե ներկայիս պահի մեջ լինի Աստծո մարգարե, կարող է մեզ հանդիմանել։ Կարող է մեզ հանդիմանել։ Դրա համար պետք է որ ուշադրություն դարձնենք մեր սրտերում։ Առակաս 18:8-ում ասում է. «Անզգամների զոհը զզվելի է Տիրոջ համար, բայց ուղիղների աղոթքը նրան հաճելի է»։ Եսայի մարգարության առաջի գլխի մեջ կարծում եմ դուք բոլորը կարծացել եք, եւ այնտեղ Տերը Իսրայելի ժողովրդին հանդիմանում է նրա համար, որ այդ ժողովուրդը օրենքի Մոսեսի օրենքի համաձայն Տիրոջը ամեն շաբաթ, ամեն, այդպես ասած, հավաքի ժամանակ Տիրոջը պատարագ են մատուցանում։ Բայց Տերը մարգարեին ասում է, գնա ես դրանց ասա, եթերյալ խոսքերը, լսեցեք Տիրոջ խոսքով, ով Սոդոմի իշխաններ, ականջ դրեք մեր Աստծո օրենքին, ով Գոմորի ժողովուրդ, ինչ պետք է ինձ ձեր զոհերի շատությունը, ասում է Տերը, ես կշտացել եմ խոհերի ողջակեզներից և պարարտների ճարպից, և զրկանքների, զվարակների ու ոչխարների ու նոխազների արմից չեմ ապորժում։ Բայց Տերը ժամանակին այս պատվերը տվել է, չէ՞ որ Իսրայելի ժողովուրդը երբ մեկտեղ է ավարտվում, պետք է Տիրոջ առջև զոհ մատուցանի։ Հիմա եկել է մի ժամանակ, որ Տերն ասում է, ես զզվում եմ, այլևս մի կանի այդ զոհերը։ Եվ Սրափիոն պատճառը նա է, վերևի համարի մեջ մենք արթացինք, ով Սոդոմ իշխանն է։ Սոդոմ և Գոմորի մասին մենք լսել ենք Աստծո խոսքից, թե ինչ կարգավիճակ ունենք։ Հիմա այս ժողովուրդը հոգեբանությամբ, հոգևոր վիճակով դառել է Սոդոմի իշխանների նման, որոնք որ Սոդոմի մեջ հրահանգներ էին տալիս ժողովուրդը ավելի մեղսալից կյանքապրելու համար։ Տերը հիմա Իսրայելի այդ ժողովրդին ասում է, որ դուք Սոդոմի իշխաններն է և Գոմորի ժողովուրդն է։ Ինչու, որովհետև ուշադրություն չէին դարձում իրանց ապրած կյանքին, իրանց սրտին։ Աստծո ձեռքով կյանք, մեղսալից կյանք, բայց միաժամանակ Աստծո պատարագ պաշտոն մատուցող, զոհ մատուցող։ Այդ հերեսպաշտությունը այդ ժողովրդի մեջ կա, և այդ ժողովուրդը, ինչպես Սուրբքին ասում է, երկու Տիրոջ ծառայում են։ Նրանք երկու Տիրոջ են ծառայում։ Երեմայի մարգարության մեջ մենք կարծում ենք, որ այդ նույն ժողովրդին Աստված Երեմայի միջոցով ցույց տվեց, թե Աստծո տաճարի մեջ, այն խորուկ սենյակի մեջ, պատը ծակի հետ տես, թե Իսրայելի ժողովուրդը ինչով է զբաղվում։ Նրանք պաշտոն էին մատուցանում, զոհ էին մատուցում Աստծուն արտաքնապես, բայց ներքուստ իրանց սիրտը իրանց կուրքերի հետ է։ Էնպես որ Աստված Եղբայրներ Քույրեր սրտագետ է, և միշտ չէ, որ մեր պատարագները, մեր աղոթքները, մեր ներկա լինելը Աստծուն ուրախացնում է։ Եթե ուշադրություն չդարձնենք մեր սրտերին, մենք այդ հոսանքի մեջ երկար կգնանք, և կկանգնեն մի օր Աստծո դատաստանի առջև, որովհետև երբեմն մարդը, եթե ուշադրություն չի դարձնում իր սրտին, նա շեղվում է Աստծո ճանապարհից։ Առակացի թղթում այդ մասին խոսում է Աստված. ամեն բանից առավել ուշադրություն առաքո սրտին, որից է կյանքի ելքը։ Կյանքի ելքը քո սրտի վիճակից է գալիս։ Եթե քո ամբողջ սրտով Տիրոջը հարում ես, նրանից զգուշանում ես, նրանից վախենում ես, նրա կամքն ես կատարում, քո զոհերը և քո պատարագները ընդունվում են։ Իսկ եթե չէ, եթե ոչ,
կզոհերը եւ պատարակները Աստված ասում է հիմարների զոհին ման։ Դոկտոր Օպտիմիզ Եղբանյան քույրը նշանակում ներողջ կյանքի մասին։ Կանենք աղոթի, աղոթի եւ ամեն ինչ յոթը, որպեսզի ներողջ